վող դարով բախտի բերмам մեր խորտանում մեր ցուսակով խորտանում հայտնվածը մեկը դրոշակ էր բարձացնում ի ցույց տնելով թե որտեղից կարող է գործի ադրբեջանական զինուժը հետո էլ էլի ոչ բարով որպես Ելի իմ քայլը ցուցակով խորհտանում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե այլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք։ Շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական ես տերմինաբանությամբ են ոմանք ու խարաբերվում։ Ուրեմն մենք պետքա, եթե իրանց համար սա խրամատ է, Եթե դենց համար խրամատավորվեն, ուրեմն մենք պետքա արձանագրենք, որ մեր թիկունքում դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում, եւ անհրաժեշտության դեպքում այո, պետքա ըստ այդը այդ գործողությունները կասեցվի։ Մեկնել եք էլ ասում, չգիտենք Սյունիքը կտրվածա թե ոչ։ Բա դուք ձեզ ներկայացնում եք որպես Սյունիքի ամենաបាន ներկայացուցիչներ Այսինքն դժվարա nistից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դե տեսնու եք, որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու եւ ստանալու բանը։ աղբյուրը։ դե Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիքի ժողովրդի հետ։ Որ ուզում եք ներկայանալք բան որպես ցյունիքի ዶն կարլիոն էր հիմա մեկը փախել է անտարկտիդա ինչի անտարկտիդա որովհետեւ այնտեղ ինտերպոլի բան չկա գրասենյակ չկա միուսնել որ իրան փորձում էր ներկայացնել որպես բան նորորյա մուհամեդ ալի Ես սպասում եմ, որ այսօր Նագոնի ազգային ժողով կգա, Վաշաքիսկա կկուպիլա բիվիսկաս գրությամբ Շապիկով։ Հարցերի գործընկերներ փորձարվում ներկայացնել, թե Հայաստանի կառավարությունը ժողովրդի թիկունքում որևէ բանա արել։ Ես ոզում եմ այս հարցը մեկ ամդմիշտ փակել եւ ձեր ուշադրությունը հրավիրել հետեւյալը մեկնաբերի 19-ին 19-ին ես ուղերձով եմ հանդես եկել եւ խոսել եմ Գորիս կապան հատվածում problemlների մասին ասել եմ, որ այդտեղ մենք խնդիր ունենք եւ ըստեյցյան ասել եմ հետագայում, որ մենք այո քաղաքական որոշում ենք կայացրել Եվ ես ամբողջությամբ այդ որոշման պատասխանատվությունը կրում եմ։ Եվ ես ասել եմ, որ մեջբերում եմ դեկտեմբերի 19-ի իմ ուղերձից։ Այսօր արդեն Ռուսաստանի ցամանապա զորքեր եւ այլ ուժեր դիարժեք ներկայացած են Սյունիքում, խոսքը որ Գորիս, Որոտան, Շուռնու հատվածի մասին է։ Եթե սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե, այս ամենի արդյունքում կարող են ցակել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ, մեր вороս ճանապարհների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի են, եւ դրանց օղությամ մենք ջանքեր են գործադրում այդ թվում երակոն փաստաթուղթ ունենալու միջոցով։ Սա ես եթերում եմ հայտարարում։ Հիմա հարց՝ դուք կհարցրեք մենք արդյոք ունենցանք երակոմ փաստաթուղթ։ Ոչ չունենցանք երակոմ փաստաթուղթ։ Փոխարենը Պաշտպանության նախարարությունը դեկտեմբերի 19-ին 2020 թվականի հայտարություն տարածեց, որտեղ ասվում է Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը որոշ տեղերում անցնում է վիճարկելի տարածքով։ Համաձայն ձեր ելված պայմանավորվածություն գապայմանավորվածության Գորից Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափան կազմակերպման նկատառումով տեղակայվում են ռուսասահմանապահ ուժեր Գորից Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարության հատվածի անվտանգությունը որն ասվում է վիճարկելի տարածքով Կապաովի ռուսասահմանապահների միջոցով Շփման գծի մի կողմում կտեղակայվեն ՀՀ ᱥահմանապաշտորքեր Հայաստանի կողմից, Ադրբեջանի ᱥահմանապաշտորքեր Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհահատվության վտանգությունն ապավել նոպատակով ձեռնարկվելու են անհրաժեշտ համալիր միջոցառումներ։ Առաջիկա օրերին կտարվեն հավելյալ բարձաբանումներ։ Այս թեմայի հետ կապված ես ցանելնեմ։ Այս ամբոնից փողվարճապետ Ավինյանն պատասխան է պատասխանել։ Պաշտպանության նախարարն նա է մի քանի անգամ հայտարարություն արել՝ տեղի ունեցածի հանգամանքների վերաբերյալ մենք տվել ենք ամբողջական աջակցություն։ Չենք տվել աջակցություն միայն այն հատվածների մասին, որոնք կարող են հավելյալ ռիսկեր առաջացնել մեր ազգային անվտանգության հետ, այդ թվում այս օրվա նման իրավիճակից խուսափելու համար։ Նախ ինչա տեղի ունեցել Հա, ա, ուզում եմ հետեւալն նաև ասեմ։ Հիմա այս, որ գրել ենք վիճարկելի, այդ վիճարկելին մենք ենք դարձրել վիճարկելի հարցերի գործունեներ։ Էլի պիտի հիշեմ, ինչքան էլ դա տհաճ է լինի։ Վարչա տարածքային բաժանման մասին օրենքը։ Բայց եթե այդ օրենքն էլ մի կողմ դնենք, դուք գիտեք, որ 2010 թվից եղել է Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքին նախագիծ։ Հիմա էլի երկու-երեք երկ անգամ ասել եմ, ես գուցե լավ չեմ միտքը ներկայացրել, բայց ոչ մի megenabanutyun չի արժանացել։ Հիմա ասում են՝ վա, այդ ինչ բան, այդ ինչ անկլավների հարցաբարցանում, այդ ինչ Տիգրանաշենի հարցաբարցանում։ Պատասխանեք, ինչի՞ հյուսիս հարավ ճանապարհը նախագծելիս այդ ճանապարհը երաշխով չի շարունակվել Տիգրանաշեն հետո Զանգակաթուն։ Պատասխանեք, ինչի՞։ Որմեթի մեթ հարցերը մենք չենք ել օրակարգ։ Ես նախնտրական կարոզարշավի ընթացքում 99 թվականի փաստաթղթեր եմ կարդացել 99 թվականի, որտեղ է ամեն ինչ չի եղել, բայց որ դուք հյուսիս հարավի նախագիծը կազմում էիք։ Ինչի հյուսիս հարավ ճանապարհը չի անցնում Որոտան շուրնուխ հատվածով։ Այլ նախագծված է այնպես, որ պետքա թունելներ կառուցվեն որը նախագիծը երկու չգինեմ ինչ որ մի տոկոսով թանգացնում է շատ եւ տեխնիկապես եւ ֆինանսապես բայց ինչի՞ չեք տարել նախագծել այդ կողմով մենք ենք միջարկելի դարձրել ոչ հիմա ի՞նչա տեղի ունեցել տեղի ա ունեցել հետեւալը որ այն հատվածներում որոնք երկու այդպիսի երկու-երեք 21 կիլոմետրանոց հատվացի մասին ախոսքը որը խորթային միության կարտեզներով խորթային հայաստանի տարածքից խորթային միության կարտեզներով խորթային հայաստանի տարածքից դուրս է աղել այդ տեղերում եկել են ադրբեջանցիները փակել են որպես պատճառ վերելով թե 기շերը նախորդ 기շեր միջադեպը տեղի ունեցել եւ հայկական կողմից մարտիկի մտել եւ դանակահարել են ադրբեջանցի ցամարապահաների